տարի է արտահանձնում է Արման Առաքելյանի Հայաստանի Հանրապետություն, բայց ինչ-ինչ պատճառներով հեսա թուղթներ հաստացի, որ արտահանձնում է, ինչ-ինչ պատճառներով Հայաստանի արդարադատության նախարարությունը չի ընդունում Արման Առաքելյանին, իրա քաղաքացին չի ընդունում սեփական հայրենի, որպեսզի հետագա կալանքը շարունակի Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա մեր բողոքի ակցիան նրա համար է, որպեսզի Արման Առաքելյանին արտահանձնեն Հայաստան, որպեսզի շարունակի հետագա կալանքը կրի Հայաստանի Հանրապետությունում։ Հենց նոր փաստացի տեղեկություն ստացանք, որ 15 տարի դատապարտված նույն խցում, 15, այսինքն նույն բանտում դատապարտված Ադրբեջանի քաղաքացին, իհարկե գերայի, նարկոցի այդ տիպի բաների համար դատապարտված, Ադրբեջանի Հանրապետությունը պահանջել է և Ռուսաստանի Դաշնությունը տվել է դրական պատասխան, այսինքն տանում են արդեն, իրանց քաղաքացու տանում են։ Արմանը ինչի համար է դատապարտվել և նախարարությունը ինչի համար է։ Արման Առաքելյանը դատապարտված է Ադրբեջանի Հանրապետության քաղաքացուն սպանելու համար, այո, բանում, Սանկտ Պետերբուրգ, Լենինգրադում, ասեմ, ուրեմն հայ ազգի պատիվն է բարձր պահել, հեսա ասեմ ինչի համար, ուրեմն քրոն, նրանք ունեն այնտեղ 4 ռեստորան, Արմանն էլ ուներ ռեստորան, որ սարքել էր լրիվ հայկական ձևերով, որպեսզի հայերը մտնեին, գոնե մի կես ժամ, մի ժամ կամ ծվրվեին իրանց հայրենիքում, այդ էլ սարքած էր Մասի Սարով, Սինունեշ Մասի, մի խոսքով, հա, մեր հերոսներով, ուրեմն մտնում է մահացողի, այդ ադրբեջանցի Ագիլ անունով մահացողի եղբոր որդին մտնում է մի 10 օր առաջ դեպքից, մտնում է մի 4 հոգուց, ուզում է պատվիրի բան, Մուղամ, որ իրանք ունեն 4 ռեստորան ընդեր, հա, Մուղամ է ուզում պատվիրի, զանգում են, այդ օրն էլ նա սուրբաճի օրը, հայերը նստած, հավաքված, զանգում են Արման Առաքելյանի, այնտեղ երաժիշտները ասում են, սենց Արման Առաքելյանը թույլ չի տալի, որ երաժշտությունը գնա այդ Մուղամ, կարգ են հրավիրում, նորմալ, առաջի անգամ հանում են, գնում է, ասում է մի 10 օր, գալիս է այս Ագիլ կոչեցյալը, այս որ մահացել է, ու որ խփել է Արման Առաքելյանը, գալիս է և նորից Արման Առաքելյանը այնտեղ չի լինում, նորից ջարդու փշուր անելով, Շառլ Ազնավուրի նկարը, գցելով գետին ոտների տակ, ջարդելով, անպատվելով ողջ հայ ազգին հարբած վիճակով, մինչև զանգում են Արման Առաքելյանին, նորից գնացած արեմ, երրորդ անգամ գալիս է, նոր է դեպքը տեղի ունենա, Արման Առաքելյանը սպանում է տվյալ մարդու, սպանության համար դատապարտվում է, գործարար է, ինչպես հասկացան, ռեստորանի տեղն է, արդարադատության նախարարությունը չի պատճառաբանել, անգամ դիմել են և մերժում աստացել, որևէ պատասխան չեն տալի, ոչ, ասում է չենք կարը, մենք նպատակարմը չենք պատասխան, ոչ թե որևէ մեկն է դիմել, այլ Ռուսաստանի Հանրապետությունից Մուրմանսկից դիմել են, որ եկեք ես մարդուն տարեք ձեր քաղաքացու, ու չեն գրում են նպատակարմար չի, պատասխանել են անցած տարի մայիսի 11-ին, պատասխանել են, որ նպատակը հարմար չենք գտնում, տվյալ հայն ընդունենք, այդ երերը նարեղել, որ հպարտ հայերը հեղափոխություն առած երկրորդ օրն է, եղել, հիմա մարդիկ կարող է չեն իմացել, չեն կողմ որոշվել, ով ինչ, Աստված իրանց հետ, իրանց մեղք, իրանց վիզը, բայց այդ օրերին դիմել են, հիմա ու մեղք չունեմ, որ այդ օրնանամակը տեղ ասել, անցած տարի, դրանից հետո էլ լիկը դիմել են, գրում են, որ նպատակը հարմար չի, թող ասեն խի նպատակը հարմար չի, թող ասեն հայի պատիվ ընդեղ պետ չի պահելը, մենք էլ իմանան, մեր տեղեքն էլ իմանան, հիմա նայեք, կներկայանեք Հայկ Ավետիսյան, Արմանի ընկերն է, քաղաքացին